Պարոն Աշոտյան, առաջին աշակերտական սեպտեմբերի 1-ը հիշո՞ւմ եք։ Շատ աղոտ, ինչ-որ մեծ միջոցառում եմ հիշում, որին ինձ անպայման, ինչպես բոլոր այսօրվա բալիկներին, հատուկ նախապատրաստում էին, նոր վերնաշապիկ, նոր կիսավարտիք անպայման, նոր սանդալներ անպայման, հիշում եք առաջին դասարանում։ Առաջին հայացքից շատ խիստ ուսուցչուհի, որից բոլորս վախեցանք, Լյուդմիլա Արտյոմովնան, հետո շատ սիրեցինք։ Իսկ ինչ տեսակի աշակերտ եք եղել։ Շատ լավ, ահավոր լավ սովորող եւ միաժամանակ բավականին լեզվանի, որովհետեւ երբ որ լավ ես սովորում, լեզուդ երկար է։ Դպրոցում փախուստներ, միջոցառումներ, դասարանի երեխաների մի զգալի մասի հետ ընկերության սկիզբը դրվել է արտագրելու, այսպես ասած, հնարավորությամբ, ինձանից արտագրելու, եւ ուզում եմ ասել, որ այսօր էլ պահպանում եմ եւ ռուսական դպրոցի, եւ հայկական դպրոցի իմ դասընկերների, դասընկերուհիների հետ շատ սերտ կապ։ Իսկ եղել է հեչ, որ ձեզ համար ձեր պատճառով ծնողք կանչեն դպրոց։ Ծնողք կանչեն, չէ։ Իմ ծնողները միշտ վիճել են, թե ով է գնալու ծնողական ժողովի։ Մայրս, թե հայրս, որովհետև ինձ գովում էին հաճախ, բոլորն էլ ուզում էին գնային, լսեին։ Սառցե դուլն ակցիային ձեր մասնակցությունը բազմաթիվ քննարկումների առիթ դարձավ։ Որոնք էստաֆետը ընդունեցին եւ իմ կոչը սոցիալապես անապահով երեխաներին աջակցություն ցուցաբերել, նաեւ տեղ հասավ բազմաթիվ երիտասարդներ եւ Facebook-ում գուցե տեսել եք այդ ակցիայից հետո բազմաթիվ անապահով ընտանիքների, բազմանդամ ընտանիքների երեխաներին օգնել։ Շատ շնորհակալ։ Իսկ ինչպես եք վերաբերվում քննարկումներին, բացասական քննարկումներին կոնկրետ։ Ես չեմ տեսել բացասական քննարկում, բացի կանխատեսելի հետաքրքիր եւ միաժամանակ նաեւ կանխատեսելի ու կներեք անորակ բուռն արձագանքների մեջ գերակշիռ մասը դրական էր եւ դա դժվար է ժխտել։ Ինքս մեկնաբանություններ տեսել եմ։ Ամենադիտված հոլովակներից մեկն է եղել հենց Facebook-ում, ամենալայքված, եւ նշանակում է, որ այն ինչի համար ես դա արել եմ, որպեսզի հրավիրեմ հանրային ուշադրություն ինչ որ մի խնդրի հանդեպ, մասամբ լուծել։